Այս հետարքիներն են, որ հիմա արդեն Իրանց բարձա, որտեղ ընդամենը 4 օր անց իմ այդ հարցազրույցից։ Էրդողանը Բաքվի պարադի ժամանակ հայտարարեց, որ Իրանը Ռուսաստանի հետ նախաձեռնել են տարածաշրջանային խաղաղության կայունության զարգացման պլատֆորմ։ Այսինքն, եթե վերնագիրը փոխում են հայ-թուրքականի փոխարեն գրում են տարածաշրջանային պլատֆորմ, հայերը պարզ են անտարբերել են կամ գնան վաղսկորալել։ Սա ձեր ասածի համար եմ ասում, որ ասում եք ճանապարհները բացվեն, չգիտեմ ինչ։ Դա հենց այդ հայ-թուրքական արձանագրությունն է։ Ինչի են իրանք մի քիչ ձևափոխել Բեռնագիրը, նույն պրոցեսի, որովհետև իրականում Լենին Քեմալը իրամեջ պարունակել է տարածաշրջանային պլատֆորմ, ըստ էության եղել է տարածաշրջանային պլատֆորմ, որտեղ երբ որ մարտի 16-ին նա կնքել է պայմանագիրը, Ռուսաստանը պարտավորվել է նույն պայմանագիրը վավերացնել տա Կովկասի հանրապետություններին եւ նույն տարվա հոկտեմբերի 11-ին Ղարսում Ղարսի պայմանագիրն է դա։ Ղարսում կընտրվում է բարեկամության եւ եղբայրության պայմանագիր մի կողմից Թուրքիայի եւ մյուս կողմից Հայաստանի, Ադրբեջանի, Վրաստանի միջեւ Ռուսաստանի միջնորդությամբ։ Այսինքն ըստ էության Էրդողան ամսի 10-ին երբ որ ասես պլատֆորմը ու մենակ Վրաստանը դեմ հանդես եկա, Իրանք ընդդեմ Իրանին փորձում են ներգրավել, դա ասենք համ Ռուսաստանին է ձեռն դրում, համ Թուրքիային, որոշակի պարտավորությունների տակ գցելով կաշկանդել Իրանին։ Ու ես չեմ կարծում, թե Իրանը կփորձի մտնել, բայց մնացածը նույն Լենին Քեմալի կազմն է, որի փոխանակ Հայաստանը դեմ դուրս գա այսօր, Վրաստանը հայտարարում չի միանում։ Հիմա սա ինչ եմ ասում, որ ասում եք ճապիկը կբացեն, բան այո, այդ եթե այդ բանը հայ-թուրքական արձանագրությունների կամ նոր տերմինով ասած տարածաշրջանային խաղաղության պլատֆորմը կայանա, ճամփեդը բացելու են։ Իսկ այդ դեպքում ասենք, որ թուրքերի ծնելությունը շատ է, մենք քիչ ենք, ասենք եկի չկապվի, դա գիտեք ինչ է, եթե մենք տես դրենք հարցը, դա պատկերացրեք, եթե հայերը այսօր ելնեին թուրքերից, այդ խնդիրը լուծելու համար պետք է հայերը առաջարկեն այդքան թուրքերի ծնելությունը բանը ապորտի ենթարկեն, սորով կամ սպանենք, պետի բնական ընթացքին արդարությանը տեզերական դեմա, ուսում ես, որ իրացներությունը քիչ է, լիք ու ավելի շատ ունեց երեխա, ոչ թե ասայի ունի, ուրեմն, որ եթե նա ծներությունը շատ է, հայերը բանը, քիչ են իրանք եկան հյուրասնեն Հայաստանը, որ բոլորն են բոլորին հյուրասնում են, հետո, եկեք ուրեմն պետությունը լուսարեն, որ Հայաստան հյուրասնելու հաշ չլինի, Եվ Հայաստան չլինելու գնով, ըստ էության դրա տրամաբանություն է ձեր հարցի։ Բերման նրան, որ դավայց է, որ մենք չկրվենք ծնելության առումով, չունենանք Հայաստանը, որ դուք դեռ չկարող եք հյուրասնի ծնելության միջոցով մեր տարածքները, դա տենց է ենթադրվում։ Որտեղ ես հիմա ինչ ասեմ, ես օրինակ ուզում եմ 10-11 տղայերեխա ունենա, հիմա կյանքիս ընթացքը տենց դարավ, իմ դա նաև պետությունը չի ապահովել ինձերի երկիր, որ քաղաքացին տեղ դերքույն։ Ունենք ես մեկ-մեկ մտածում եմ, ասեմ, եթե բոլորը իրաց պայքարային հայերի հիմա ըստ բանի ինչքան պետք է, գալու ես ասեմ 18 ժամ պայքարում փոխարեն մեր ժամքներով, գալիս է պայքարային ուստերի պես 10-12 ժամ, ես որ մեկ-մեկ եթե բուսակցությունների գրասենյակ տեսնեմ ժամը 6-ին դուրը փակա, շաբաթ իրակել չնետում, զարմանում եմ, ոնց է մեզ հիմնակած այդ մոդելը, մենք 1989-ականին, որ այդ գրասենյակները շտապ էին, քսի գրասենյակ չէի ասում, հանգիչերմա շտապ եմ ասում մեխանիկորեն, է 24 ժամ ընդեր մարդ էր, այդ մենք եմ կողտեք կնում ենք, ես անկարծյան բանակի շտապ ունենք, մենք ստե շտապ չունենք, այդ մենք եմ դիվանի նստած կնում ենք, սարի վրա կնում ենք, դեր գալիս ենք, հիմա ես պարկին ոչով դրան գործարան կամ մի հիմնար առավոտինին գնում են ժամը 6-ին եթե մենք տում։ Ջանը վեց հետո մարդ չկա, եթե ընդանեք երկիրա կործանվել, չի կործանվել, ինչ ա եղ, ինչ չի եղ, շաբաթ իրակեր չեն է դու, ապշիրու բանա, դե դրանալ են մեր նմաններ, հիմա եմ ծնելության խտի ուզեմ ասեմ, որ մենց ոտի մեջ ասել են չի, հար ես էլի, ոտի մեջ որ ասենք, ասա ասել ուզում ենք, շատ երեխեք ունենային, տղալը շատ երեխեք ունենային, դրանալ ենք ես չգիտեմ ինչ պատասխանեմ, ծնելության թեման թեմա չէ տենում, ես դա պետության հզորացման կոնտեքստում օբյեկտիվ օրենա դա լինում, ոչ ոք դատուկ չի նստել մտածում այսօր բանից շատ երեխա ունենա, այդ պետությունը ինքը պրոյեկտերը կազմում, նայում է թվաքանակը, ծրագիրը, օրինակ
Bazen gelir, onun yere bana milyonlar tak sakin boriyle metro menaj sonra dayak mı ne? Al hayrin zerrin tuğel, adet becanis hayrin dahtu. Ben adet becanis kimin zerrin tu hayrin tu etan hayastan. Havelor tırka zaman problem çıktı. Nakşevanis tu etan hayastan. Sovyetler müriş, armu mer zerrin tu etan mı niçe? Uzun masen da peyda kahkacı niçe? Hoşin esto masen, boyut mesana beyle. Tara psayot ayetan etalen yere ban tarule kusi. Şoförlerin bolinci eş transen yeser tumstan. Deş çiğno. Ya pek bir çoğu ince nakarlıcıyla araç karşım, legotanıyla araç karşım. Amerikan çoğu ilk parta dizi bu adam sarayı çoğu. Ben senin artan uçumu ile talis Amerika'yı hamar zivor kalmaktağın. Dört artık ve mezan hemen ekarı var eli milyon biznes sani tağında uğruyla asıl ki petka nesel nesel milyoner ulan. Ben marka çi, hacımak çi et armo, ben gönlümayın ki kapitaş dedi, bunu da udağın artarası çi. Yok can, zezasın. Orada Martı ne yapıyor diye riski değil. Martı hansa borsa etme banka talanın riski atıyor. Milan kalva kapın. Riski işleri, ostikanları, kalva inka kapitanın bank. Bayız arasında 1 milyon dolar zatı kıtanın. Bahari niki var Martı ile kartın diye riski değil mi? Nanıman kete gidi böyle thayrı niki İran kerete 1 milyon dolar kone jaran gore napa uve duya. Riski riski Martı'a in bana. Riski korsona. Ունես չի որ ասել, այն շորտերը որոնք ռիսկի գործունը անտեսում են, նրանք իրավունք չունեն տնօրինել, ասել բանակ ունենան, ոչնչ պետություն ունենան, այսինքն պատասխանատու հարցեր չտի լուծել, իրանք զրկում են այդ ռիսկի հետ կապված ոլորտները տնօրիներուց, ուրեմն ինքը վախկոտ է, ռիսկի չի դիմում, բայց կան ոլորտներ պնեից սկսած կայբեից, որ ռազմը չկեր զրկում կապա բռնի բաժը, պետության ղեկավարությունից ավել զրկում են. Ու այդ մարդը եթե զրկված է, բայց ինքը ի վերջո մարդ է, որի հաց ուտի, այդ աշխատի գա, ներգրավում են որևէ պետության տարածքում, այդ նրա ֆունկցիաները այդ պետությունն է իրականացնում, որտեղ այդ պետության ժողովուրդը ստեղծած, պետություն ստեղծած ժողովուրդը ինքը ունի բավականաչափ ռիսկի դիմող շերտ, իսկ իր համար ռիսկի գործունեությունն ընդունելի է։ Բայց չի գիտեմ սա, ձեզ ինչքանով բավարարեց, այդ ճանապարհ բացել բան, այդ պլատֆորմի մեջ է, ծնելությունը ես ուղղակի չեմ կարող քննարկել, որտեղ ասեմ, պետությունը լավ լինի, հզոր լինի, օրինակ ամերիկան հասուա տալի, կամ Գերմանիան, բայց մեկ է իրենք իրենց երեխին ունենում են, հիմա ճիշտ է, կարող է իջել թվականը ասել Գերմանիան, ամերիկան դեռ նորմալ է, կամ ընդունում են օտար տեղերից երեխեք, մեր մոր երեխին մեկանում բախտում են ասեն, բայց 5 տարի հետո 10 տարի կռիվ արվելու, բայց ամերիկան սա աշխարհում կռիվ արնում, բայց օտար երկրներից փոքրիկ տղա երեխին մեկանած Ապորինի ներգաղթենանում Ամերիկա։ Ճիշտ է կարող ասել պարտավոր բան չի զինապարտություն չի, բայց լիքը մարդիկ կան այդ բան։ Այս ստրուկ ներկերը սա ստրուկ է, գոնե սկզբանը չի եղել մի ստրուկ ներկեր Ամերիկայի, որը ստրուկ չէր։ Բայց բանը կեսի մեզ գալի մասը դրան ժառանգներն են, որտեղ իրանք այդ պետությունը իրանք ապահովելը լավ կյանք։ Իրանք էլ գնում են այդ պետության նշանակալնելու հայկական հայրենիքի հիմա Արտոնությունները բնականաց կստանան, դրա համար ծնելության հարցը չգիտեմ ինչ, ի՞նչ, բաբշե, այդի դու ընդհանուր մտահոգություն ես հարցում, որը կապ չունի։ Այդի նույն ձևի ոնց որ ասես, օրինակ ոնց կարամ դարձնել միջկային զենքում այն։ Մոտավորապես այս հարցը, հա կարելի է նստել մտահոգվել, այդ պետությունը քննիներ է դնում, բայց որ այդ ապուշը ասում է 50 տարի, Սերժասը 40 տրին 4 միլիոն են կրնելու, դես ապուշը ասում է 50 տրին 5 միլիոն են կրնելու, իբր ես դից շատ ասում Ոնց որ ասես 60 տվին էլ 6 միլիոն են դրել, 70 տվին 7 միլիոն, շատ գիտեմ։ Բայց դա ասելով չի, պետությունը ինքը եթե կազմի նորմալ ծրագիր երկրի ժողովրդի համար, այն մարդիկ են եղել, որ շատերը ունենան։ Հա։